Բարի երեկո։ Խորհրդարանական ընտրությունների կարուզարշավի առաջին շաբաթն ավարտվեց բարով խերով։ Այս պահի դրությամբ առանձնապես լուրջ միջադեպեր կապված թեկնածու քաղաքական ուժերի կամ գործիչների պայքարի հետ դեռ չեն գրանցվել։ Կան երկու տարբեր ընտրատարածքներում թեկնածուներից մեկի կարուզարշավի խոչընդոտման մասին տեղեկություններ, որոնք այս պահին քննվում են ոստիկանությունում։ Իսկ ընդհանուր առմամբ ամեն ինչ գոնե այս պահին կարծեք թե հարթ է ընթանում։ Իհարկե, քարոզարշավին դեռ 3 շաբաթ էլ կա եւ առավելքան բնական է, որ եթե նախընտրական կրքերը բորբոքվեն, ապա բորբոքվել են այդ ժամկետի ավարտին ընդառաջ։ Բացառել որևէ բան իհարկե հնարավոր չէ, սակայն համոզված եմ, որ ընտրություններին ոչ թե որպես թեկնածու, այլ որպես ընտրող մասնակցող մարդկանց հիմնական մասի համար, միգուցե ընտրությունների արդյունքներից էլ առավել կարևոր է, որ քվեարկությանը նախորդող եւ հաջորդող օրերի ընթացքում երկրում ամեն ինչ խաղաղ լինի։ Այս առումով կարծում եմ քաղաքական ուժերը պետք է գիտակցեն, որ անչափ մեծ է իրենց վրա դրված հանրային պատասխանատվությունը։ Ընդ որում, կոնկրետ այս պարագայում այնքան էլ տարբերություն չկա խոսքը ում է վերաբերում՝ իշխանական թե ընդդիմադիր ուժի։ Ընտրապայքարի մտած բոլոր ուժերի պարագայում էլ պատասխանատվությունը կա, եւ այն բոլորինն է։ Միգուցե առաջին հայացքից նման բան ասելը ճիշտ չէ, քանի որ ընտրությունների անցկացման պատասխանատվությունը մեծաշու իշխանության վրա է։ Բայց եթե փորձենք ինքներս մեզ հետ անկեղծ լինել, ապա պետք է համաձայնենք, որ եթե ընդհանրեն քաղաքական որևէ ուժ շատ մեծ ցանկություն ունենա սադրանք կազմակերպել, դա անել այնքան հեշտ է։ Ասենք հայազգային կոնգրեսի հանրավակի ընթացքում գնում եւ սկսում ես վիրավորական արտահայտություններ թողնել ընդդիմադիր գործիչների հասցեին։ Այս փուլում, երբ նախընտրական կրքերն արդեն իսկ բավական բորբոքված են, առավել քան ենթադրելի է, որ հանրահավաքի մասնակիցներից մի քանիսը կտրվեն այդ սադրանքին եւ իրադարձությունների զարգացումը կգնա այն սցենարով, որը մեզ որպես ընտրող հաստատ պետք չէ։ Նույնը իշխանական ուժերի հանրահավաքին։ Կամ ավելի բարձ, կարելի է ենթադրենք լրատվամիջոցներին հարցազրույց տալ եւ վիրավորական ձևակերպումներ հնչեցնել այս կամ այն թեկնածուի կամ քաղաքական ուժի հասցեին։ Հասցեատերը, որպես կանոն, նման դեպքերում ստիպված է լինում, այսպես ասենք, հուժկու պատասխան տալ։ Տվյալ գորշի կամ ուժի համակիրների շրջանում վիրավորանքների փոխհրաձգություն է սկսվում, ինչի արդյունքում կրկին կտրուկ սրվում են ինչպես ուժերի միջև հարաբերությունները, այնպես էլ նրանց համակիրների։ Արդյունքում առաջին հատկից անմեղ թվացող մի մարու կարող է լրջագույն միջադեպի հանգեցնել եւ նորից ասեմ, դա անել է այս շրջանում չափազանց հեշտ է։ Պատկերաբարացած նախընտրական այս ժամանակահատվածը նման է վառոթով տակառի, իսկ քաղաքական ուժերի ձեռքին, ամեն մեկի ձեռքին կրակ կա, եւ եթե այդ ուժերից որևէ մեկը միտումնավոր կամ ոչ, բայց կրակը տանի տակառի կողմը, պայթումն անխուսափելի է։ Այս օրերին սովորական մարդկանց շրջանում չափազանց հաճախ կարելի է լսել միտքը, ով ընտրվում է ընտրվի, միայն թե ամեն ինչ խաղաղ անցնի։ 2008-ի մարտի 1-ից հետո այս միտքը ծայրահեղ սրված ընկալում ունի, եւ դա միանգամայն հասկանալի է։ Այսօր մենք կարիք ունենք ոչ միայն թափանցիկ քվեարկության ու զայների աշխարհի, այլ կոռեկտ ընտրապայքարի, կոռեկտ փոխհարաբերությունների ու կոռեկտ պահվածքի։ Այսօր արդեն տեսանելի է, որ ընտրապայքարի դուրս եկած որոշ ուժեր յուրովի են պատկերացնում ընտրապայքարի փոխհարաբերությունների ու պահվածքի կոռեկտությունը։ Միգուցե քաղաքական պայքարի դրամաբանության մեջ, երբ ցանկացած քայլ պետք է նպատակա ուղված լինի հավելյալ զայներ հավաքելուն, մարդիկ շարժվում են նպատակն արդարացնելու միջոցները սկզբունքով։ Բայց դա ստացած սխալ մոտեցում է, որը եթե նույնիսկ թիմային շահի տեսանկյունից թիմի համար արդարացված է, ապա հանրային շահի առմամբ ոչ մի օգտակար բան իր մեջ չունի։ Իսկ ընտրություններին քաղաքական ուժերը մասնակցում են, եթե չեմ սխալվում, հենց հանրային շահերն առաջ տանելու հիմնական առաքելությամբ։ Հետևաբար, եթե մեր քաղաքական ուժերն իսկապես անկեղծ են հանրային շահը գիրակա հայտարարելու արդյունքում, ապա առաջինը, որ պարտավոր են անել, գիտակցելն է այն պատասխանատվությունը, որն ընկած է նրանց ուսերին, ընտրապայքարն ավելորդ կլարվածությունից զրս պայելու և քաղաքական մրցակցությունը կորրեկ միջավայրում անցկացնելու համար։ Իսկ եթե այդ ու անդրծ գերական թիմային շահն է և այն պահանջում է իրար միս ուտել, ապա հետագայում մեր քաղաքական տղերքը թող չբողոքեն, երբ մարդիկ, սովորական մարդիկ, ընտրողները զզվեն տղերքի իրար միս ուտելուց ու հասկանան, որ պայքարողները պայքարում են ոչ թե իր ընտրողի բարեկեցության համար, այլ լրիվ ուրիշ բաների։ Այս իմաստը դուք եք սատանայի հետ գրեվի կանում, մեջտեղը ես եմ տուժում։ Իրականում իսկապես էլ, փորձեք ինքները ձեզ համար կարևոր մի հարցի պատասխանել։ Ինչն է ավելի կարևոր ձեզ համար, ձեր ընտանիքի համար, որ ընտրվի կոնկրետ այս ինչ ուժը, թե որ այս ընտրություններին անցնեն խաղաղ հանգիստ միջավայրում, ու որ ընտրություններից հետո էլ կյանքը շարունակվի խաղաղ ու հանգիստ։ Առողջ եղեք։